Բյուրեղավանի տարաների արտադրությամբ զբաղվող Glassworth Company ընկերության աշխատակիցների մեծ մասին թույլ չէին տվել հասնել Երևան։ Աբովյանում նրանց ավտոբուսը կանգնեցրել էին։ Զանգեցինք իրար, ճանապարհը փակել են, չեն թողել գան ստեղ։ Տարել են մարզպետարան։ Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանի հետ հանդիպումից մանրամասներ ներկայացվեցին։ Ասում եմ, եթե իշնում եք Բաղրամյան 26, մենք էլ չենք զբաղվի ձեր այդ աշխատավարձների հարցով։ Կամսի 15-ից 30-ը խոստացել էր, որ պետք է վճարումներ անի, ընդհանրապես նորից մի ամիս սպասել։ Գործարանի աշխատակիցները որոշել էին նախագահական նստավարի դիմաց կրկին բարձրաձայնել իրենց չստացած աշխատավարձերի հարցը։ Թեև աշխատողների մեծ մասը մնացել էին Աբովյանում, Երևանաբնակները անցկացրին ակցիան։ Ըստ նրանց, գործարանը 350 աշխատակիցներից յուրաքանչյուրին 150-ից մինչև 400 000 դրամ է պարտք։ Իմ ստացած գումարը ես նույնիսկ կարամ փոխանցեմ որևէ որփանոցի, որևէ մի խեղճ անձնավորության, բայց ես էլ բանկին պարտ ունեմ, գնացել եմ բանկից փող վերցրել, որ ես այդ աշխատավարձը չստանալու ժամանակ կարողանամ ապրել։ Ապրել ամսից չեմ վճարել։ Տնորեն տենում ենք, որ իմանանք։ Ոչ մի բանը չի պատասխան։ Հիշեցնենք, որ գործարանը նախորդ տարվա օգոստոս ամսից դադարեցրել է իր արտադրությունը։